Ես առնչությամբ ուղիղ մեկնաբանություն բարձաբանում կերևս նա։ Մեկնաբանելու բան չկա, ես գիտարման մեջ շատ հստակամ եմ ասել, է։ Եվ ցավում եմ, եթե որոշ մարդկանց մոտ ցանկության կամ այլ ստրատեգիաներ են առաջացել, ես ասել եմ ինչ որ մտածում եմ եւ ամենակարևոր բանն եմ ասել, որ ես գաղափարական եւ արժեքային միասնության ու համախմբման կողմնակից եմ եւ աստվածա սրբազան շարժումը հաջողի հաղթանակի եւ ծառայի Հայաստանի հայ ժողովրդի եւ հայաստանյան սուրբ առաքելական ընկերության պատակ։ Հաջողելու բանաձևը որն է։ Բազմաց սրբազանը պետք է ասեք եւ առաջնորդներին, որովհետեւ տվյալ դեպքում մենք աջակից ենք ամսի 26-ին, կարծում եմ ինքը ասի։ Ձեր կարծիքով ինչու այդ ուժերը կամ այդ ուժերի որոշ ներկայացուցիչներ այդ հայտարարությունը մեղմ ասած ծանր տարան։ Եղբայր, կարծում եմ պետք է առաջն այլ էլի, մի ես ամեն մի մեկի մեկնաբանություն, որ գնահատական է։ ԱԱՀ-ի նախկին տնօրենը բավականին երկար բովանդակալ։ Գնացեք իրեն հարցրեք բովանդակալիս է, որնա ես մի բան կարող եմ մենակ ասել, երբ որ ես եւ իմ ընկերները իմ կուսակցությունը պայքարում են Նիկոլիս մի դեմ, բնակչության 95% քաղաքական ուժերի 90% Նիկոլ Փաշինյանի ջատագովներն են։ Շարունակում եք բնդել ձեր տեսակետ այդ առնչությամբ։ Որն այն գրառման վերաբերյալ։ Որն այն տեսակետ, որ ասես, չունեք համագործակցություններ ուժերի հետ, ովքեր Արմենաշուտյան ինչ են համարում քաղաքական տարիքյալ, ովքեր ինչ որ թելերով կապված են իշխանության հետ կամ կապված։ Համագործակցելու չէ, համախմբվելու։ Գլխավոր նպատակը Նիկոլիզմի հերացումն է, իսկ երկրորդ նպատակը գաղափարական միավորումն է։ Բոլոր արհեստական միավորումներին ես դեմ եմ, աստվածա են ինչ նախագծել է այս շարժումը իրականություն դառնա։ Ինչ արմազան, բայց որքանով հավատանք անկեղծությանը, հա, նույն Սասնա ծռեր Լուսավոր Հայաստան, որոնք երկրորդ նախադասությունից էլի նախկիններն են ավելի ջերմերանդ մերժում կան։ Ես իմ կարծիքը հստակ ասել եմ, չէ՞։ Ես երբ որ մի բան հստակ ասում եմ, մտածում նոր եմ ասում։ Կարող է մեկը ընդունի, կարող է մեկը չընդունի։ Կրկնում եմ, ես ցավում եմ, եթե լիքը ազդի մարկազ մոտ տարանթերցումներից առիթ է տվել։ Բայց ես չեմ պատրաստվում մտնել պղտոր ջրում զույգ որսալ։ Ես ասել եմ այն, ինչ որ ասել եմ շատ պարզ, ասել եմ շատ հստակ։ Կրկնում եմ, այդ դրա գլխավոր մեսիջը մեկն է, առաջի մեսիջը, որ միավորումը պետք է լինի գաղափարական և արժեքային, որ մենք սատարում ենք Նիկոլիս մի դեմ պայքարին և մասնարապես այս շարժմանը, և գ, ես արհեստական միասնություններին կարծում եմ բոլորը դետ են։ Ժամանակը գա կտեսնենք էլի, որ ես ճիշտ էի, շատ էի։ Դուք 2018-ին էլ եք ճիշտ, պարոն Շարմազանը, մտավախություն չունեք, որ պատմությունը կարող է այս անգամ էլ կրկնվի։ Որի իմաստով։ Այն իմաստով, որ այն ժամանակ էլ, հա, սուր քննադատություն կար ձեր հայտարարությունների հանդեպ, 6 տարիներ ցույց տվեցին, որ դուք ճիշտ էիք, մեծամասնությունը սխալ։ Հրան ջան, ես տենց ամբիցիա չունեմ կամ էլ ինքնահաստատվելու խնդրի չունեմ, որ ցույց տամ ես ճիշտ եմ մնացածը սխալ։ Ես մեղավոր սովորական սխալական մարդ եմ։ Դրա համար ես էլ կարող եմ սխալվել, պարզապես իմ շատ մարկած տարբերությունը մեկն է, քաղաքական, որ ես հասկանում եմ, որ ես սխալական եմ, ինչպես ցանկացած մարդ, խոսք ես գրատման մասին, չի, առհասարակ, սխալական է մարդ, իսկ շատերը իրենց արդեն հրեշտակներ են պատկերացնում, մանավանդ այսօրվա իշխանության կազմում, այդպես չի։ Ես շատ բարձ ամեն ինչ ասել եմ, ու շատ ավելի կարևոր բաներ եմ ասել, քան ձեր գրառումը։ Նոր բաներ ձեզ համար, որ կան ուժեր, որոնցով ես պատրաստ եմ միավորվելու։ Բայց խոսքը չի գնում շարժման հետ միավորվելու։ Երբ որ ես շարժմանը աջակցում էի, երբ որ ես կրկնում եմ, ես ու իմ ընկերները Նիկոլիզմի դեմ պայքարում էինք, եկեղեցուն էիք պաշտպանում։ Բայց պետք է ասեմ, ես եկեղեցու զավակ եմ։ Երբ որ ես 18 թվականի աշտանը եկեղեցու պաշտպանության օրենսդրական նախաձեռնություն էի անում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդամենը 28 հոգի էր կոմ քվյարկում։ Բայց ես ասել եմ 28-ը դառնալու 280, 280 դառնալու 2800, 2800 28000, 280000 ու 2800000, ոնց որ այդ ճանապարհով են գնում, դրա համար բերեք ցանկացած արտահայտություն, ցանկացած տարանթերցում, որը կարող է այսօր խոչընդոտել սրբազան շարժման հաջողությունը, դնենք մի կողմ, գլխավորում, միավորում, ոնց որ շնորհալիներ ասում, չէ՞։ Երկրորդականում էլ ինչ սպասումներ ունեք 26-ի հետ կապված, պարոն Շարմազանով, արդյոք ուղղակի մեծ հանրահավաքով
հնարավոր կլինի այս իշխանությանը հեռացնել եւ եթե Բագրատ Սրբազանի վարչապետի թեկնածուն առաջադրելը չստացվի, արդյոք այս շարժումը կունենա ապալամբը։ Ես 20 տարի ակտիվ քաղաքականության մեջ եմ, երբեւե տեսել եմ ես եթեներով հարցին պատասխանել։ Եթեներով հարցին ես չեմ պատասխանում, որովհետեւ Մասնայստոյն ինտերպիտ սասլագացիլն վնագլանինի է, եթե ներով հարցերին չենք պարտասուտը, բան իմ մաստա և անլուրջա, ինչ վերաբերում է շարժման նպատակներին և քայլերին, շարժման ղեկավարը կարծում եմ ամսի 26-ին կհայտարի։ Մի բան հստակ է, իմ պայքարը գաղափարական է, իմ պայքարը Հայաստանի պետականության փշնակների պահպանման և ազգային արժեքների պահպանման համար, իսկ այն, որ Հայաստանի Հանրապետության գահավիժումը կարելի է կասեցնել բացառապես այս իշխանություններին հեռացնելով, սա փաստ է, չի նշանակում, որ եթե սրանց հեռացրեցինք, վաղը միանգամից դրախտ ալինելու, բայց դրախտի ճամփեն սրանց հեռացնելու է։ Պարոն Շարմազյանը Էդմոն Հարությունյանը հայտարարել է, որ